Մարտի 13-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և կենտրոնականի բաժնի աշխատակիցները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները Միասնիկյան պողոտայում գտնվող ռեստորանային համալիրի սենյակներից մեկում, որը վարձակալել էր Արսեն Մարկարյանը, զնությամբ հայտնաբերվել և արգրավել են գործարանային ջնջված համարով 1906 թվականի արտադրության Browning տեսակի ատրճանակ, լիցքավորված 6.35 մմ դրամաչափի փամփուշտներով։ Արսեն Մարկարյանը խոստովանել հանական ցուցմունք է տվել։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Նախաքննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մարտի 16-ից 18-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 24 դեպքից բացահայտվել է 22-ը, իսկ ավազակային հարձակման 1 դեպքը բացահայտվել է։ Բացահայտվել է նաև գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2 և գողության 1 դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 1 մարդ զոհվել է, 18-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարական պահանջի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակիցները մարտի 11-ից մարտի 17-ը ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 52 տրանսպորտային միջոց։ 37 վարորդ մեքենան վարել էր ոչ ստավ վիճակում, 13-ը առանց համապատասխան փաստաթղթերի։ Վարչական իրավախախտման արձանագրություն է կազմվել 85 վարորդի նկատմամբ, որոնք երթևեկության ընթացքում ծխել են։ Հափշտակություն կատարելու համար ոստիկանության Շուշիի բաժնի կողմից հետախուզվում են Հրազդան քաղաքի բնակիչ 1978 թվականին ծնված, նախկինում 3 անգամ դատված Արսեն Վալերի Մարտիրոսյանը և Արմավիր քաղաքի բնակչուհի 1987 թվականին ծնված Քրիստինե Շահենի Ներսիսյանը, ովքեր շատ դեպքերում ներկայանում են որպես ամուսիններ։ Արսեն Մարտիրոսյանի և Քրիստինե Ներսեսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 0479 465 42 հեռախոսահամարներով։ Բազմիցս ենք ասել, որ ապօրինի պահվող զենքզինամթերքը ինքնակամ հանձնելու դեպքում անձը ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Ով ականջ ունի լսում է, ով ոչ, շարունակում է աչքի լույսի պես պահել ու փայփայել զենքը, ինչը հաստատուն քայլերով նրան մոտեցնում է քրեական պատասխանատվության շեմին։ Օրեր առաջ այդ շեմին հայտնվեց նաև Արարատ քաղաքի բնակիչ Ալբերտ Մխիթարյանը։ Նրա տան վրա 14 տարի առաջ ավազակային հարձակում էր կատարվել, որը ավարտվել էր բացահայտումով։ Մխիթարյանը, սակայն, որոշել էր իբր ինքնապաշտպանության համար զենք ձեռք բերել, ցանկությունը իրականություն էր դարձրել, իր ասելով պարկով ինչ-որ բան գտնելու շնորհիվ։ Պարկում բացի ինքնաձիգից նաև փամփուշտներ էր եղել։ Զենքզինամթերքը պահել էր ավտոտնակի տանիքում։ Այդ օրից 200+ տարիներ անցան։ Մարտի 13-ն էր։ Նրան այցելեցին ոստիկանության Արարատի բաժնի աշխատակիցները։ Խոզարկությունից առաջ Ալբերտ Մխթարյանին առաջարկվեց ինքնակամ ներկայացնել տանը պահվող զենքզինամթերքը, սակայն նա հրաժարվեց, ասելով, որ իր տանը նմանատիպ առարկաներ չկան։ Հայտնաբերվածն արգրավել, փաթեթավորվել և ուղարկվել է փորձաքննության։ Փաստով հարուցված է քրեական գործ։